Ողջույն եւ բարեկալուս 24 News-ի տաղավար եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է հասարակական գործիչ Սուրեն Սահակյանը։ Պարոն Սահակյան, ողջույն, շնորհակալ եմ զրույցին հարավության համար։ Կրկին օրակարգում է Զանգեզուրի Միջանցքի թեման, միգուցե երբեք էլ օրակարգից դուրս չի եկել։ Զրա վերաբերալ խոսել են նաեւ նորից հերթական անգամ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, ասելով, որ Զանգեզուրի միջանցքը ալենտրանք չունի, իսկ մի քանի օր առաջ արդեն Ադրբեջանի փոխվարչապետներ ուշագրավ միտք արտահայտել Շահին Մուստաֆաևը, որ պայմանավորվածություն կա, որ այդ միջանցքը պետք է վերահսկեն Ռուսաստանի FSB-ի, հա, այդ ծառայությունը։ Մհեր Գրիգորյանն էր մեր փոխվարչապետներ արձագանքել, նշել որ այդպիսի պայմանավորվածություն չկա, բայց ուզում եմ հիշեցնել, որ այնուամենայնիվ նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստի մեջ դրա մասին հատուկ կետ կա, 9-րդ կետը։ Ինչ կասեք։ Ես ունեմ պայմանագրի մեջ հիշում, որ 9-րդ կետ կա եւ դա վերահսկողության մասին է, չգիտեմ որ կետն է, բայց վերահսկողության մասին է։ Հստակ գրված է FSB վերահսկողության, բայց կարիդոր չէ, ճանապարհ։ Բայց ես կուզեի բանից խոսել, էլ կարիդոր միջանցք տերմինից։ Ինքը, որովհետև երկու դեպքում կիրառվում է, մեկը մի դեպքում Զանգեզուրի միջանցքը կիրառվում, մի դեպքում Լաչինի միջանցքը։ Մենք ինչի՞ս կուզենք խոսենք, խնդրեմ։ Միջանցք տերմինը միջազգային տերմին է, որը ենթադրում է, որ կոնկրետ չի ենթադրում, որ այդ տարածքները էքստերիտորիալ են, բայց հակամարտող կողմերի միջև տարածքներով անցնող միջանցքը երբեմն լինում է էքստերիտորիալ, եւ դրա ոչ թե էքստերիտորիալ, այլ դրա նկատմամբ կիրառվում է որոշակի իրավաքաղաքական, տրվում է որոշակի իրավաքաղաքական կարգավիճակ, որոշակի իրավաքաղաքական նորմ կարգավիճակը տրվում, եւ այդ առումով Լաչինի միջանցքը ինքը արդեն էքստերիտորիալ է, այսինքն այդտեղ ադրբեջանական զորքերի կամ ներկայությունը բացառված է հենց նոյեմբերի 9-ի փաստաթղթով։ Այդտեղ իրավաքաղաքական դրա ռեժիմը այն է, որտեղ պետք է լինեն ռուսական զորքեր։ Դա գտնվում է ռուսական զորքերի վերահսկողության տակ։ Ինչ վերաբերում է բանին, այդ նույն Զանգեզուրի միջանցքին, որի մասին խոսում են, դա էքստերիտորիալ չի, այսինքն այդտեղ տենց վերահսկողության ռեժիմ չկա պայմանավորված։ Ինչի մասին Նիկոլ Փաշինյանը բազմիցս ասել է, հետո Պուտինն է հայտարարել, հետո Լավրովն է հայտարարել։ Բախենք ուրճացնում այդ կանալի թեման։ Չգիտեմ ինչի, որովհետև Հայաստանն է, հա, ոնց որ ուրճացնում։ Դումա Ալիևը ասում է, պահ կար, որ մեր մոտ Ալիևի ասած ավելի լեգիտիմ էր, քան ցանկացած հայկական պաշտոնի։ Ես մտածած տեսակետ եմ հանդիպել, որպես հավելյալ հարց ասեմ նաև, որ որի համաձայն Հայաստանն է հենց ուրճացնում Զանգեզուրի միջանցքի թեման, որպեսզի արդարացնի Արցախի կորուստը եւ մնացյալ զիջումները, անկլավների հարցը, ասելով որ մենք, հա, տեսեք, այս կամ բան կորցեցինք, բայց այս հաղթանակը, այս նվաճումը ունենք եւ պայքարում ենք ինքնիշխանության եւ անկախության համար։ Հատկանշական է այդ կապակցությամբ Մոսկվայում տեղի ունեցած ԵԱՏՄ գերկավարների ժողովը, որտեղ հրավիրված որպես մասնակցում էր նաև Իլհամ Ալիևը, եւ Իլհամ Ալիևը սկզբից խոսում է, որ Հայաստանի կողմից օկուպացված տարածքներում, թե Հայաստանի չի ասում, ասում է օկուպացված տարածքներում, Ֆիզուլիում, Զանգելանում օդանավակայաններ կառուցել, մեծացնելով Ադրբեջանի ապրանքաշրջանառության թողտվությունը, եւ միապել օկուպացված Լաչինում ենք, վերջերս դե օկուպացված Լաչինում ենք կառուցում, եւ հայկական ռոպագանդան այդքանը կտրում է այդ մասը, դրա հետ Հայաստանը խնդիր չունի, Նիկոլ Փաշինյանը դրան չի անդրադառնում, հենց ասում է Զանգեզուրի միջանցք, Նիկոլ Փաշինյանը տեղից է սկսում հաջորդել։ Բայց օրինակ Նիկոլ Փաշինյանը խնդիր ունենա Ֆիզուլիում կառուցվող օդանավակայանի հետ կամ Ղոբատլիում։ Նիկոլ Փաշինյանը ոչ թե օդանավակայանի հետ խնդիր պետք է ունենա, այլ օկուպացված բարի։ Արդյոք դրանք օկուպացված են, Լաչինը օկուպացված է։ Այդ դա արդեն հարցի ուրիշ կողմնա, ավելի կարևոր կողմնա։ Եվ հարցը, որ Նիկոլ Փաշինյանը դրան չի անդրադառնում, միանգամից մտնում է այդ բանը։ Դե ինչի՞ Հայաստանը դադարել է կրկնել այն հայտնի ճշմարտությունը, որ Հայաստանը Ադրբեջանից տարածքներ չի օկուպացրել։ Առաջ դա մեր կարողության, մեր
Հարցի ճշմարտացիության գլխավոր խաղաթուղթն էր։ Դա մեր ոչ թե քաղաքացիության այդ քարոշչության գլխավոր խաղաթուղթն էր, այլ տենց էլ կար։ Եվ ես կարծում եմ, իրավական տեսանկյունից չէ։ Այդ ուրիշ պրոցես է տեղում։ Բայց ինչի՞ չի արձագանքում, լավ։ Չգիտեմ ինչի՞ չի արձագանքում, դա էլ պետք է իրան հարցնել, շատ կարևոր է այդ արձագանքը, էլի, եթե այդ նարատիվները գնում են Ադրբեջանի եւ դրանց արձագանք չկա, կամ մենակ դա կուրս կծեծելով ասելու ուղի։ Տարբերությունից դուք հարցնելու ձև ունեք։ Ո՞նց։ Փաշինյանին։ Ո՞նց ունեմ այդ ձևը։ Չէ կարող հարցնել։ Հարցնում եմ, այստեղով հարցնում եմ, ուրիշ ձև չունեմ։ Բարո Փաշինյան, ինչի՞ չէ, ինչի՞ չէ կարող դառնում օկուպացված տարածքների։ Դե նկատի ունեմ, պարբերաբար իր հետ հանդիպել եք անցյալում, բայց հիմա չէ։ Դե հիմա արդեն չունեմ, հա, պարբերաբար եղել եմ։ Դե ինչի՞ չեք հանդիպում, բա։ Ինչի՞ մնամ, երբ հրավիրում են կառավարություն, հրավիրել են, գնացել եմ, որոշակի ֆորմատ կար փորձագետների հետ հանդիպման, եթե չնայած ես փորձագետ չեմ, բայց ինձ էլ այն հրավիրում։ Դե, ինձ հասկանում եք։ Ինձ թվում է, այնպես հնարավոր է ազդել քաղաքականության վրա որևէ կերպ։ Գոնե լսել դարձնել թեզերը, բայց հոկտեմբերից Պրահայի հանդիպումից հետո դա դադարել է, այսինքն հոկտեմբերի 6-ից հետո դադարել է։ Այսինքն կարող ենք ենթադրել, պարոն Սահակյան, որ Հայաստանը կամովին համաձայնվել է ադրբեջանական այն պնդման հետ, որ տարիներ շարունակ Երևանը եղել է օկուպանտ։ Չգիտեմ Հայաստանը ինչի է դա համաձայնվել, բայց շատ կարևոր է պարզաբանել, թե ինչ է տեղի ունեցել, էլի։ Գոյություն ունեցել Ադրբեջանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետություն, Խորհրդային Միության կազմում։ Խորհրդային Միության կազմից հաշվի առնելով է, որ կոնֆլիկտը առաջացել նրա հետ կապված, որ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությանը Խորհրդային Միության, Խորհրդային Ադրբեջանի կազմում էթնիկ զտումների ենթարկել, դիսկրիմինացիայի ենթարկելման, ստեղծվել է կոնֆլիկտ։ Եվ այդ կոնֆլիկտի հետևանքով Արցախը դուրս է եկել բանից, Խորհրդային Միության կազմից, դարձել անկախ հանրապետություն։ Երբ որ Արցախը դուրս է եկել, ֆորմալ առումով Ադրբեջանը դեռ Խորհրդային Միության կազմում էր։ Արցախը դուրս է եկել իր լղիմ տարածքով, հռչակել անկախություն։ Եվ 91 թվականի դեկտեմբերի 26-ին, եթե չեմ սխալվում, թե 29-ին Ադրբեջանը նույնպես հանրաքվե արել եւ դուրս եկել Խորհրդային Միության կազմից։ Եվ անմիջապես դուրս գալուց հետո հայտարարել է, որ Արցախը իր մասն է, իր տարածքային ամբողջականության մասն է, ու պատրաստ ցանցազրծել Արցախի անկախ հանրապետության նկատմամբ։ Եվ նույնիսկ ինչ որ պահի հաջողացրել է անեքսիայի ենթարկել, այսինքն տարածքային ամբողջականությունը խախտել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Բայց ի վերջո պատերազմը բացել է Արցախի Հանրապետության հաղթանակը։ Ձեր խոսքը շաքարով կտրամ։ Եթե ուզում եմ ասել, որ եթե խոսքը գնում է տարածքային ամբողջականության խախտման մասին, այս սկզբունքի մասին, ապա հարցերը պետք է ուղղվել Բաքվին, ոչ թե Հայաստանին կամ Հասկացա։ Նախագահական ընտրություններում հաղթանակ տանելուց հետո Էրդողանը առաջին երկիրը, որ այցելել է Ադրբեջանն է, առաջին Հյուսեյն Կիպրոսային այցելում, հիմա արդեն Ադրբեջան, առաջինը որպես գրավյալ տարածք։ Այո, ահա։ Եվ նորից վերահաստատել են Շուշիում թուրքական հիվանդություն բացելու պատրաստակամությունը, իսկ Էրդողանն է ասել, որ դա ազդակ կլինի Հայաստանին։ Ես խոշոր հաշվում ընդհանրապես այդ դիպվածը և պատերազմը ընդհանրապես դիտում եմ այդ 100 տարի առաջ կնքված Կարսի և Մոսկվայի պայմանագրերի վերահաստատում։ Մոսկվայի և Կարսի։ Մոսկվայի և Կարսի։ Մոսկվայի մարտին է եղել, նա հոկտեմբերի, եթե չեմ սխալվում։ Վերահաստատվում է ստատուս քվո։ Չարկատակել ուղակի։ 100 տարի առաջ տեղի ունեցած։ Այսինքն դրա շարունակությունն է։ Հա, իհարկե, այս ստատուս քվոն վերականգնվում է, եւ դրա հետ է կապված, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ կադաստրի թուղթ չունենք եւ այդ վերջի կնիքը ստանալու համար գնում է Թուրքիա, որ Կարսի պայմանագրի կադաստրի թուղթ չի։ Հա, բայց խախտել ես, չէ՞, դու այդ կադաստրի թուղթը։ Արցախը, երբ որ անկախացել է, այդ կադաստրի թուղթը խախտվել է։ Բայց այսինքն այնտեղ պայմանագրով ենթադրվում է, որ Արցախը պետք է լինի։ Բայց շատ կներ է Կարսի պայմանագիրը Հայաստանի ու Ադրբեջանի միջև չի եղել, այլ Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի մի կողմից եւ Թուրքիայի հետ մյուս կողմից։
Բայց դուք կզարմանաք, որ ես ասեմ Ադրբեջանն ու Վրաստանը դուրս են եկել այդ պայմանագրից, մնացել են Հայաստանն ու Թուրքիան։ Որովհետև Ադրբեջանը իրեն չի համարում խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդը, դա ֆիքսել են իրանք, եթե չեմ սխալվում համարադրությամբ, եւ ես չեմ համարում, բայց մուսաֆատական Ադրբեջանի ժառանգն են համարում։ Իսկ մենք այդ հարցից ձեռնպահ ենք մնացել եւ ընդունում ենք, ընդունել ենք, շարունակել ենք ընդունել Կարսի պայմանագրի ստատուս քվոն։ Դե դրա համար էլ մենք կադաստրի թուղթ չունենք։ Բայց խնդիրն ինչ է, մարմ, հա, հիպատոսորան են բացում, թե ու բացեն ինչ։ Դրանց ինչ է բխում։ Որ սերտ համագործակցություն ունեն, հա, ունեն։ Իրանը կապանում բացեց։ Եվ մենք ինչ ենք անում դրա համար էլ, հետա հարցը։ Մենք ինչ ենք անում այդ համագործակցության դեմ, դաշնակիցներ են գտնում, կոալիցիաներ են կազմում, մեր նկատմամբ սպառնալիքները չեզոքացնելու համար։ Այդ հարցում ենք դաշնակից ունենք։ Մենք ցանկացած մարդ անց կանք հոդվածին ձեր հայտնի, որտեղ որ պատասխանում եք, նաև դրա այդ թեզին եք պատասխանում, որ այդ հարցում դաշնակիցներ մենք չունենք։ Ո՞ր հարցում։ Օրինակ հենց Արցախի հարցում։ Ունենք, կարող ենք ունենալ դաշնակիցներ։ Եթե մենք դաշնակիցներ չունենք, Կարպիշ ջան, ո՞նց ա եղել, որ մենք հաղթել ենք։ Հիմա կարծում եմ, որ Հայաստանի ուժը 2023 թվի մասին ախոսքը 94 թվին միջև եղել է մենակ Հայաստանի ուժը, Հայաստանի ներուժն է, Ռուսաստանի ոգով ենք հաղթել մեծագույն աջակցությամբ։ Դե մենք չգիտեմ Ռուսաստանին թե չէ, բայց դաշնակիցներ եղել են, չէ՞։ Բխում են Ռուսաստանի շահերից։ Օրինակ դաշնակիցներից մեկը կարար Թուրքիային զսպեր, որ Հայաստանի նկատմամբ ագրեսիա չիրականացնի։ Ես ուզում եմ հայտարարել, պարտադիր չէ զենքանում դա մեր տեղը, որ առաջիներին Ռուսաստանն է զսպել եւ հետո Միացյալ Նահանգներն էլ է զսպել։ Դա երկու դաշնակից է, քեզ ունեցան կարծիքը։ Դա դաշնակից չի, դա շահերի ժամանակավոր համընկնում է։ Իհարկե, ես ոչ չեմ ասում այդ հավերժական են այդ շահերը համընկել։ Այդ պահին Արցախի արձում այն հայտի պատմությունը կա, չէ՞, որ Թուրքիայի նախագահ թե վարչապետը հարցնում է Ամերիկայի նախագահին, եթե հարցակվենք Հայաստանի վրա ինչ կլինի, ասում է խնդիր կունենաք ռուսների հետ, ասում է ռուսների հետ կպայմանավորվենք, Ամերիկայի նախագահն ասում է այս դեպքում խնդիր կունենաք մեզ հետ։ Ես չեմ կարծում, թե նախագահն ալնում, բայց հատուկ ԱՄՆ-ի նախագահ չլինում։ Չէ։ Դա չգինեմ, բայց ամեն դեպքում այս պատմությունը եղել է։ Հա, դե երկու դաշնակից քես, հիմա ուրիշ իրավիճակում ուրիշ երկու դաշնակից կլինեն։ Չկա այդպես պահ, երբ որ դաշնակիցներ չլինեն։ Բանը սակայն, բայց բանը բանից անցավ, ի՞նչ դաշնակից։ Բանը բանից չի անցա։ Իդեպ հենց դաշնակիցները այն ժամանակ են հայտնվում, երբ որ բանը բանից անցնում է, երբ որ տեղը տեղան լիսա բոլորն են դաշնակից, Լենա բոլորն են դաշնակից են։ Եվ դրա մեջ արժեքը որ գնալ էս մարդ նեղ լարված իրավիճակում, դժվար իրավիճակում օգնենք եւ մեր շահերն էլ փոխադարձաբար սպասարկվեն։ Բա ո՞նց արվում աշխարհում։ Ունեք ինչ կարծում։ Օրինակ Ուկրաինան ուներ մինչեւ պատերազմական ծանր իրավիճակում հայտնվել այնքան դաշնակից, ինչքան հիմա ունի։ Ուներ, բայց պատերազմը վճռականություն հանդես բերելուց հետո այդ դաշնակիցները դարձան ել ավելի հաստատուն, ել ավելի հետևողական, քանի որ ինքը դիմադրության նշաններ ցույց տվեց։ Եթե չդիմադրեր, այդ դաշնակիցները կարող էլ չլինեին։ Վստահաբար, բայց հարցը այս է դա էլի, Հայաստանը ես հենց դրանից սկսեցի, ի՞նչ անում Հայաստանը, որ ունենա դաշնակիցներ։ Նույնիսկ ասենք Իրանը, որի համար ասում էր կարմիր գիծը, բայց եթե Հայաստանը մի բան ասի, որ չէ, ես հանձնում եմ, ինձ մեկ է Իրանի կարծիքը, Իրանն էլ մեր դաշնակիցը։ Ասա Հայաստանը ինչ անում։ Ճանաչում Իրանը ոչի գալու զորով ստիպի, որ դու բան անես, չհանձնես։ Ասեմ, թե ինչ անում Հայաստանը, ի պատասխան դրա հարցին, ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, կոնկրետ թիվը ֆիքսում, 86600, Հայաստանի թիվը ֆիքսված չի, մենք ինքներս մեր համար ասում ենք 29800, որը չկա, ինչ-որ հատված օկուպացված է, Հայաստանը փորձում է իր համար կադասի թուղթ գտնել, ինչ է նշանակում դա, եթե թարգմանենք, այսինքն ունենա հարևանների կողմից ճանաչված անդրնմխելի սահմաններ, որ եթե այդ սահմանների նկատմամբ երբևէ ոտնձգություն լինի, կարողանա իրավական գործընթաց սկսել։ Իսկ հիմա երբ որ լինում է, երբ որ Ադրբեջանը ինչ որ բլուրա վերցնում, ինչ որ արոտավայր է վերցնում, մենք մեր ձայնը բարձրացնում ենք տարբեր միջազգային այցաններում, մենք ասում ենք գնացեք դեմարկացիա, դելիմիտացիա արեք։ Այսինքն գնացեք կադաստրի թուղթը ֆիքսեք, հետո մենք ասենք։ Կադաստրի թուղթը դեմարկացիա, դելիմիտացիա, չէ՞, բայց Չէ, դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հետևանքը կամ չէ արդյունքը կադաստրի թուղթն է։ Եթե Հայաստանում քաղաքական միտք երբևէ եղել է, ապա այսօր մենք ականատես ենք լինում դրա մահվանը ուղղակի։
ձեր նկարացած դրա հետևանքին էլ եւ ճանաչելը եւ հետո գնալ նայ մարդը Նիկոլ Փաշինյան էլի մարդը առաջի պաշտոնյան մեր երկրի որը ամենատեղեկացված նա եւ առելի մեծ քանակի խորհրդականներ ու բաներ ունի պետական կառավարման համակարգ ունի որ նման բաները ասի եթե դու ճանաչում ես 86600 քառակուսի կիլոմետր տարածքը Ադրբեջանի ապա դու ասում ես որ Նոյեմբերի 9-ին նախատեսված Լաչինի Միջանցքի հատուկ իրավաքաղաքական ռեժիմը գոյություն չունի։ Եթե դու արդեն իսկ ասել ես, որ այդ տարածքը Ադրբեջանի տարածքը, հետևաբար Ալիևը կուզի դրանք ասի ճանապարհ, կուզի ասի Միջանցք, ինչ ուզենա դրանք ասի, եւ որտեղ որ հատվածում ուսենա բան կդրի, հսկի ճանսագրային կետ։ Դրասնել, Ալիևը ոչ թե ինչ ուզում ասում, այլ ինչ ուզում անում, ոնց որ թե արդեն։ Չէ, ինքը չի ուզի, չի կարա ինչ ուզի անի։ Հանցակետը դրեց։ Եթե Հայաստան, հաբա Հայաստանի ասելուց հետո չդրեց, Պրագայում չասես Նիկոլ Փաշինյանը, որ մինչև այդ բանը էկոլոգների ցույցեր էր։ Մինչև հիմա չէր դնելու, հա, եթե Հայաստանը չթողնի չդնի։ Հայաստանը ասաց Ադրբեջանը բռնես դրեց, հետո ասաց այդ պահից սկսած Պրագայում, հոկտեմբերի 6-ից սկսած, Ալիևը դրա միջանցք չի ասել, ասել է ճանապարհ։ Որտեղ միջանցքը ենթադրում է, որ կարող է դա ինչ-որ էքստերիտորիալ հատված լինի։ Իսկ երբ որ ճանաչում ես 86600 քառակուսի կիլոմետրը, դա արդեն հոկտեմբերի 6-ից հետո կարող է ճանապարհ լինի։ Հա, բայց ինչի համար դա արեց Փաշինյանը։ Բայց ես ինձ այդ համառությունն է էլի հետաքրքիր։ Այդ նույն իստի ժամանակ Ալիևը Պուտինը ասում են, դե ճանաչել ես արդեն տարածքային ամբողջականությունը, մնացած արդեն տեխնիկական հարցեր, դա Պուտինն է ասում։ Փաշինյանին։ Փաշինյանն ու Ալիևին իբր հաշտեցնելու համար։ Ալիևը նույն բանն է ասում, բայց Փաշինյանը անընդհատ համառորեն կրկնում է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Ախր պետք է հասկանալ, որ եթե դու ճանաչում ես դրա այդ միջանցքի նկատմամբ Ադրբեջանի իրավազորությունը, ապա վերջ, արդեն Ալիևն է որոշում, որտեղ դնի անցագրային կետ, որտեղ դնի, որտեղ ասի միջանցք թե ճանապարհ եւ թքած ունենա դրա իրավաքաղաքական հատուկ ռեժիմի վրա։ Փորձեմ ասա, թե ինչ հասկացած ձեր վելույթությունից, այսինքն Պրահայի եւ այլ տարածքներում արձանագրված պայմանավորվածությունները եւ հայտարարությունները ստվերել են նոյեմբերի 9-ի հայտարարության նշանակությունը տարածաշրջանում։ Չեղարկել են ըստերից։ Դա լավ ավելացած։ Ես նոյեմբերի 9-ի փաստաթղթը տենց լավ ու վատով չեմ էլ դրան վերաբերվել։ Դե մեր համար։ Դա այ գետնի վրա տեղում ինչ արդյունք եղել է, այսինքն ինչ ձևավորվել է այս արդյունք, դա արձանագրվել է թղթում։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը Լեռնային Ղարաբաղ կար։ Նոյեմբերի 9-ի թուղթ փաստաթուղթը, այդ համաձայնությունը, հայտարարությունը, ոչ թե ինքը Իրանով պետք է փոխվի, ինքը ավտոմատ զրոանում է, ինքը ոչ մի արժեք չունի ինքնին։ Ինքը ավտոմատ զրոանում է, երբ իրավիճակը փոխվում է։ Հիմա երբ որ Հայաստանը համաձայն այդ համաձայնագրից դուրս է գալիս եւ ասում ես, եթե Ալիևն ու Պուտինը ուզեն, ասեն դա բերեք ճանապարհ սարքենք, միակ ընդդիմացողը դա Հայաստանը պետք է լինի։ Հիմա Հայաստանը համաձայն է դրա հետ։ Հետևաբար Հայաստանը Ալիևի ու Պուտինի հետ համարտեղ չեղարկել է նոյեմբերի 9-ի փաստաթղթի գոնե այդ մի կետը հաստատ։ Անընդհատ Ադրբեջանին եւ Ռուսաստանին մեղադրում ենք նոյեմբերի 9-ի հայտարարությունը, նոյեմբերի 9-ի հայտարարության ոգուց շեղվելու մեջ։ Հայաստանը, որ ասում եք, արդեն չեղարկվել է կամ զրոյացել է, ինչ որ դերակատարություն ունեցել է չեղարկման կամ զրոյացման գործում։ Պայմանավորված է եղել, որ չեղարկվի, բայց Հայաստանն է գնացել պայմանավորվել, որ դա ճանաչում եմ եւ ի հակադրություն Ռուսաստանի։ Ես չգիտեմ, դա տեղի ունեցել Պրագայում, Բրյուսելի հարթակում, Շարլ Միշելն առաջին անգամ է թվերը հայտարարել Չնաց Փաշինյանին։ Եվ Շարլ Միշելն առաջին անգամ ասել նախքին Նագորնո Ղարաբաղ։ Դե որովհետեւ Ադրբեջանը արդեն լուծարել է այդ միավորումը, էլի, այդ Բայց նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ կար Լեռնային Ղարաբաղ ֆիքսված որպես վարչական կառավար։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ այդ չկա, էլի, նոյեմբերի 9-ի փաստաթղթի ժամանակ, այդ նույն ժամանակներում Մինսկի խմբի համանախագահները ասում էին, գանք Ստեփանակերտ, թող ոչ կողմերից ոչ մեկը չխանգարի, մենք գանք Ստեփանակերտ եւ շարունակենք քտրի խաղաղ կարգավորման բանը։ Գիտեք ինչ եմ ուզում հասկանալ, այս նահանջը, նույնիսկ նոյեմբերի 9-ի, նոյեմբերի 9-ից այս կողմ Հայաստանը Հայաստանի մեղավորությամբ, հա, ամբողջությամբ։ Ես կարծում եմ, որ ամբողջությամբ։ Այսինքն կարելի է նոյեմբերինից հետո, այս վերջին 2-3 տարիներին լրիվ ուրիշ ուղղությամբ իրերի զարգացումը տանել։ Լրիվ ուրիշ ուղղությամբ տանել եւ իմիջելոջ ես դա ոչ միայն ասում եմ, որ որպես տենց
իրավիճակին կողքից նայող, ես նաև մշակում եմ ընկերներիս հետ այդ քաղաքականությունը, որպեսզի հանրության դատին ներկայացնենք, չէ, երբեք ուշ չէ, երբեք չի կարող։ Բարի Սայկան, մատ այսպեսի հարց էլ տամ, վերջացնենք, տեսեք, իրերը կամ գործընթացները զարգացել են մի ուղղությամբ, նոյեմբերից հետո, դուք ասում եք, կարելի է շատ ավելի շահեկան, օգտակար ուղղությամբ զարգացնել, արդյոք գործ ունենք դավաճանության հետ։ Դավաճանությունի չափով։ Այսինքն նպատակադրված կերպով չի պաշտպանվել մեր ազգի պետության շահերը։ Իրավական առումով դավաճանությունը որոշակի հանցակազմը քաղաքական գնահատական։ Եթե խոսում ենք խոստումներ տալու եւ չկատարելու հետ, այո, խոստումներ տալու չկատարելու խոստումների խախտման հետ կապ ունենք եւ իմ չելոց այդ հանրային տված խոստումը խախտելու համար Նիկոլ Փաշինյանը նախաձեռնեց հենց 2018 թվականի գործունեությունը, չէ՞ իր, որը ի վերջո հանգեցրեց։ Ես հասկացեմ, դավաճանությունն է, թե չէ։ Դե ես դրա համար ասում եմ ինչ իմաստով, ենթադրում եմ, որ իրավական իմաստով դավաճանություն չի։ Եթե խոսք դավաճանություն ենք ասում նրանց, որ խոստացել են մի բան, արել են ուրիշ բան, ապա դավաճանություն է։ Դավաճանություն է։ Անփոփոխությունը դավաճանություն է։ Չէ, ես չթվում թե դավաճանություն։ Լավ, լավ, պարոն Սայկան, շնորհակալ եմ։ Կարողացանք հարցերին պատասխանել։ Ինչ եք ուզում, որ ես դավաճան ասեմ, չնոս։ Չէ, եթե կարելի է գնալ մի ուղղությամբ եւ երկրիդ համար, ազգիդ համար արդյունք բերել, այդ շատ կարևոր բան է։ Քեզ գնում, չես բերում։ Դա դավաճանություն է, թե չէ։ Ասեմ էլի, միան դես։ Եթե կարելի է, հա շատ կարճ։ 18 թվականի ընտրությունը եւ 21 թվականի ընտրությունը ես ներքուս խիստ վրթոված եի այդ արդյունքներով։ Որովհետև ասում եմ, ինչի՞ չեք ճիշտ ճանապարհ ընտրում։ Ես ու գիտեմ, ինչ ա կատարվում ուրա գնում Հայաստանը։ Եվ ասում եմ, ինչի՞ չեք ճիշտ ճանապարհ ընտրում, իմ մեջ հարց եմ տալի հանրությանը։ Եվ անընդհատ ինձ մոտ այդ հարցը բաց է մնացել, որ ով ասել, որ իմ ասածն է ճիշտ։ Եվ գուցե այն ճանապարհը ավելի ճիշտ էր։ Դա եղել է մինչև ինչ-որ մի պահը, և այն, որ իմ կարծիքից տարբերվող քաղաքականությունը ավարվում, դեռևս չի նշանակում, որ դա դավաճանություն է։ Եվ դա շատ սխալ մտայնություն է, որը անընդհատ բոլոր կառավարությունների դեպքում վերելու է նրան, որ ասելու են դավաճան։ Ի վերջո, արժե զրկելով, դավաճանությունը իրական դավաճանություն տենան չի հասկանան այդ դավաճանությունը, թե չէ։ Հասկանալ է, հասկացա ձեր մոտեցումը։ Շնորհակալ եմ, պարոն Սայկան, կհանդիպենք։ Կարծում կարևոր զրույց ստացվեց առայժմ, լավ եղեք։ Առայժմ։ Մեր հյուրն էր հասարակական գործիչ Սուրեն Սահակյանը, առայժմ։